Իրավունքի ուժով հետաձգված նիստ էր, ես չէի ստացել մեղադրական եզրակացությունը եւ դա ըստ էության արգելող հանգամանք է, որպեսզի դատավարությունը իրականացվի, եւ առկա էր մի փոքր տեխնիկական խնդիր, ինչի մասին մենք հանդես եկանք դատանի առջեւ համապատասխան միջնորդությամբ, որը նաեւ դատանի կողմից բավարարվեց, սա չափազանց առանցքային էր եւ պաշտպանությունը կառուցելու եւ հավասար հնարավորություններ ունենալու տեսանկյունից, որովհետեւ ինձնից փաստացի վերցված է իմ անձը հաստատող բոլոր փաստաթղթերը՝ անձնագիր, նույնականացման քարտ, փաստաբանական գործունեության վկայական արտոնագիր, անգամ իմ համալսարանի անցագիրը։ Այսինքն ես այս պահին օդից կախված եւ որևէ պետական մարմին, տեսեք, ես պաշտպանություն եմ ուզում կառուցել, միջնորդություններ եմ ներկայացնում, դիմումներ եւ ըստ էության քննարկման առարկա չեն դարձվում անձահաստատող փաստաթղթի բացակայությամբ պայմանավորված, եւ ես մի կողմից եւ ուրախ եմ, որ այդ հնարավորությունը դատանը տրվեց, եւ նաեւ սա նշանակում է, որ մենք մրցակցային դատավարություն այնուամենայնիվ կունենանք, որովհետեւ հիմա զենքերը հավասար են, այսինքն եւ մենք կարող ենք էության մեջ պաշտպանությունը կառուցել։ Այսինքն այս ձգձգումը արհեստական չէր, սա պայմանավորված էր նախ մեր միջնորդությամբ եւ հետո առկա է եղել իրավունքի ուժով հիմքը։